Հայաստանի համայնքների խոշորացումը դեռևս անիրագործելի է։ Այսօր հրավիրված մամուլի ասուլիսում հայտարարեց Հայաստանի համայնքների միության նախագահ Էմին Երիցյանը։ Խոշորացումը կամ միաձուլումը համայնքների այս պահին դեռևս կառավարության նախաձեռնություն են եւ սա չի վերածվել երկկողմ ճանապարհին։ Այսինքն դեռ համայնքների կողմից եկող գործընթաց չի կամ չի էլ վերածվել դեռևս։ Այսինքն սա նշանակում է, որ գործընթացը դեռևս կիսատ է, թեկուզ պիլոտային համայնքների մասով, եւ դա կհաջողվի, եթե երկկողմ լինի այդ գործընթացը։ Եվ երրորդը, որ ի վերջո բոլոր այդ համայնքներում մեր համայնությամբ պիտի անցկացվեն տեղական հարակվումներ, որոնք իհարկե պարտադիր չեն որոշման կայացման համար, բայց դրանք պլեբեսցիտներ են, եւ այդ հանրակայունները տեղական պիտի նախաձեռնվեն։ Եվ ես այս պահին նույնիսկ այդ կլաստերային պիլոտային դեպքերի համար չեմ տեսնում որևէ մոտիվացիա, որը պիտի բնակչին դրդի կողմ քվարկելու համար։